Askegar jamanak araç ստացա լուրը Հալեբի քահանաներեն Եզնիկ Զղչանյանի մահվան մասին։ Անակնկալ էր 67-ից նույնտ է եւ իր կորժնության ամենեն փեղուն ժամանակաշրջանը կապրեր Հալեբի մեջ, անցնել է ետ այդ պատերազմի դժվար ժամանակը, ավելի եւս դրամատրված էր իր հոդին, իր եգեցվոտ ծարայելու շարականակետերը 22 հարցով ամեն դեսագի մանրամասության կաչատեղյակ էր եւ գիտեր այդ կորձը լավակույն ձևով կատարել։ Շատ մայլ հատկություններ ուներ, իր ամենը կարևոր հատկությունը իր ազնիվ հեզանպուր շատ հարկալիր վերապերմունքն էր բոլորի նկատմամբ, նույնիսկ այն անձերուն, որոնք իրեն նեղություն կուտային կամ կհալած էին, որև թյուրուն չէ Հալեբի մեջ կահանա լալա։ Հիմա իր մահը դեղի ունեցավ կիշմը խնդրահարույց բարականերու տակ, ինչպես քաղաքի մեջ, գիտեք, պատերազմի հետևանքով անօրինությունները շատ ցած են եւ շատ մարդիկ սանցարսակ ձևով իրենց ինքնաշարժները կքշեն քաղաքի այդ նեղ փողոցներում մեջ մեծ արագությամբ եւ դժվախտապար մեր ազնիվ կանան այդ ուրվագաններեն մեգուն զոհ դարձավ, երբ այդ անցը իր ինքնաշարժով հարվածեց կանային եւ լքեց անշուշտ դեղը, այդպիսի մարդիկ ուրիշ բան չեն էր արդեն։ Կանան ասենք գրեթե մահամերց գրցավ խնդրել շուրջիներեն, որ իրեն փոխադրեն հիվանդանոց եւ այդ շուրջիները փոխադրեցին քաղաքի ամենե բարձ դարագան բեդագան հիվանդանոցը, որ Ռազի անունով ջանցված է։ Այդ հիվանդանոցը մասնավոր մագարտակ չունի, այդ դեղի աշխատողներուն մեծ մասը սկսնակներ են, նույնիսկ ուսանողներ համալսարանի, եւ բեդագան միջոցները այժմ սահմանապակ են պատերազմի պատճառով։ Ուրեմն արդյունք այն եղավ, որ երբ գործողության ենթարկվեցավ, ան արյունը, որ օգտագործվեցավ գործողության ադեն, թունավոր էր եւ պատճառ դարձավ, որ քանի մշաբաթ վեր այդ արյունին մեջ եղած այդ աղդը, միկրոբը, այսինքն մեջտեղ եղավ եւ բադարակի ադեն խեղճ կանան չգործավ շարունակել իր բադարակը եւ 2 օր կոմայի ենթարկվել է իդ մահացավ։ Ուրեմն այստեղ զանազան հարցեր կան այստեղ դրված գլա։ Առաջինը՝ ֆիզիկական վիճակը Հալեբի ներկայիս ստաբար վատ վիճակի մեջ է։ Առաջին։ Երկրորդ նշումն է, որ քահանաները ենթակա լալով գազմագերված կարությունը, հայ եգեցվող գազմագերված կարությունը, պետք է ավելի աբահովս կան, ավելի մարդկային, ասենք, հնարավորություններ ունենան բուժվելու, մանավանդ որ իրենց կորձը օգտակար է ասքին եգեցին, մանավանդ որ իսկապես քահանաներ կան, որ այլևս մենք դղամարդ ուսուցիչներ չունենք դպրոցներում մեջ, եւ գրեթե դեր բիլիկավոր գին ուսուցիչներա բիչունենանք եւ դպրոցները բիդի փակվին եւ մենք բիդի դառնանք մեր այդ միջնադարյան վիճակին, երբ եգեցին միտելա վերջին, ասենք, բադվարը։ Ուրեմն եգեցվող սպասարգող քահանաները գարիք ունին խնամքի հոգադարության, ճիշտ է, բախտավոր քահանաներ կան, այո, կան, որոնք լավ դեղեր կապրին, լավ հարաբերություններ գմշակեն որոշ մարդոց հետ, գիտեն, այսինքն օգտվել, բայց կան քահանաներ, որոնք բարդավոր չեն, ամեն բարակայի մեկը բարդավոր չէ, մեկը մի անբարդավոր է իր կորձը կատարել որպես քահանա, բարդավոր չեմ մտածել, թե այս մարդուն հետ հարաբերություն ունե, որովհետև հարուստ է, գրնա ավելի մեծ գումար դալ, եւ պետք է լագամ բան, ասի իր կորձը չէ քահանային,
մանավանդ որ մենք կսենք որ հայկական գազմագերված եկեցական գարույց կա, միջոցներ շատ կան, հալեբի առաջնորդանը քանի հազարավոր դոլարներ ստացած բիլլա ասվեջին շրջանին, բազմաթիվ գումարներ ստացած բիլլա, այդ գումարներեն գալի չէ հատկացնել որոշ գումարը դերհարներու քահանաներու աբահովության համար, բժշկական աբահովության համար, որպեսի փուժվին հարմար դեղեր, որպեսի այսպես զոհչի դառնան այս քահանան 20 տարի եւս գրնար լավակուն ծևով ծառայել ասկին, մանան որ ինքը այս քիչ առաջ իմ նշած այդ մասնակցությունները ունի, այդ կարողությունները ունի, այս ծևով մենք գործում ցուցած եղալ այս քահանային անարդարորեն եւ անմարդկային ծևով, այսինքն մեկը որ ջամպու եզրին այսպես կծկվի եւ հասցվի հիվանդանոցը, ուր պետք է փուժվի, բայց չի փուժվի, այլ մահվան հունդը մեջը գցանեն եւ գմերնի քանի միջապատ վերջ։ Լավ չի գա ֆոնդը կանաներու, այս ֆոնդը իրականության մեջ համաշխարային իմաստ պետք է ունենա, ինչպես եկեղեցին քանի մեկ գլուխ ունի, մեկ կառույց է, պետք է ցանգեր ունենա կանաներու եւ յուրաքանչյուրեն որոշ գումարը բանջի ամսական տրուճամբ այդ ֆոնդին քահանաներ կան, որոնք լավ երկիներու մեջ կապրին, գյանքի պայմանները լավ են, եկամուտ ունին, գրնան այդ փոքր ներդրումով թե իրենց օգտագործանալ, երբ որ գարիկ ունենան, նույնիսկ եթե ամենելավ երկի մեջ կապրին, մարդ գարիկ ստեղծվի, կունենան դժբախտություններու կանտիպին, բադահարներու կանտիպին, բայց այդ գումարները շատ կարևոր դառնան այն քահանաներուն համար, որոնք կապրին անբարենպաստ պայմաններով դակ դժվար երկիներում մեջ, ասենք ինչպես բարական այս Սուրիայի, ինչպես եղավ բարական մեր այս քահանային, որ այսպես զոհ եղավ, եւ ոչ միայն զոհ եղավ, այլ իրեն պատահած այս դժբախտությունը մորացության դրվեցավ, այսինքն թիմամբ աշխատանք տարվեցավ, որ չհիշվի այս դեպքը, մեկը չանդրադառնա, նույնիսկ իր գենսակրականի մեջ, թերթի մեջ, կանցասարտի մեջ չհիշվեցավ, հիշվեցավ, որ անսպասելի հիվանդության ենթակա եղավ, կամ զոհ դարձավ, ինչ է անսպասելի հիվանդությունը, անսպասելի հիվանդությունը Աստուծո գոմի պատահած հիվանդություն է, բայց այս մեկը մարդու արարքով դեր ունեցած է, անհոգության արդյունքն է, կարելի չէ այսպես անվանել, կարելի չէ մարդու մեջ հիշադակը նույնիսկ ճիշտ ձևով չդալ, իր թամպանական, այսինքն անգեղծ ձևով չդալ, մեկը որ աշխատած է իր ամբողջ կյանքի ընթացքին ասկին համար, եկեղեցու համար, եւ քարոզած է անգեղծություն, ճշմարտություն, քոնե իր մահակրականի մեջ, բայց չէ մենք ճշմարտությունը տանք, ինչու պիտի ծածկենք, ինչու մեղսագից ենք, այսինքն մենք ուզենք մեղսագիցը լալ այսպիսի արարքներուն, ինչու պիտի նվազագույնը մատնանշենք, որ այսպիսի արարքը դեղի ունեցած է, եւ քաղենք թասեր, հասկանանք, որ կանաները անաբահով վիճակի մեջ են, գրնան այսպես հանգարց այսպիսի բադահարի մը ենթարկվիլ եւ մերնիլ եւ գրնան նույնիսկ իրենց մասին քրվազնալ ճիշտ չլա, ինչպես որ եղավ այս բարակային, որը մեր վերնակիրը նախ պետք է ճշմարտությունը լա, ճշմարտությունը պիտի օգնի մեզի հասկանալու թե ինչ պատահած է, երբ հասկանանք լուծումներ կարաչարգենք, լուծումներ գործեքրենք եւ գործենք բադահարներեն, ճշմարտություններեն տասեր քաղել եւ չգրկներ նույնը։ Հիմա ինչ օգտվեցանք դեր Եզնիկի մահվան այս դեպքեն, չօգտվեցանք, դեր հարերը նույն անաբահով վիճակի մեջ մնացին,
եւ ճշմարտությունը անգամ եւս ոտնագող եղավ։ Այսինքն սովորություն դարձավ, այլևս ճշմարտություն չսել։ Ինչ ուր մի դասին ասեցի, քահանաները, որոնք ղրգված են, որ ճշմարիտ խոսքը կարոզեն, իրենց մահվան բարակաները այսպիսի սդաբադիր պայմաններում մեջ դեպի ունենան։ Շնորհակալություն։